Ես այդ բոլոր հրապարակումների արդյունքում երեք պաշտպանության նախարարությունում խորհրդակցություն եմ հրավիրել, որը չլուսաբանվի։ Որտեվ նպատակը եղել է մեկը, որտեվ ես գիտեմ, որ Հայաստանի բանակում ոչ քլունգի, ոչ բահի, ոչ շորի, ոչ կոշիկի, ոչ նույնիսկ տրակտորի ու էքսկավատորի պրոբլեմ պետքա չլինի։ Ես գնացել եմ, ասել եմ, փակ քննարկում է, խնդրում եմ ինձ ասեք, ինչն է պրոբլեմը, կա այդ պրոբլեմը, թե չկա։ Եվ արձանագրել ենք, որ այդ պրոբլեմը չկա։ Եվ ես ասել եմ, որ էլի ասում եմ, որ այդ պրոբլեմը չկա։ Այս մասին սեպտեմբերի 30-ին հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում, անդրադառնալով հանրությանը հուզող թեմաներին, ասել էր Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը. «Իսկ իրականում մի հակադրություն վարչապետի պնդումների ունենք այլ պատկեր»։ Արմուլ Լատվականի խմբագրությունը հազանգեր է ստացվել այն մասին, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ժամկետային զինծառայողներին ձմեռային համազգեստ չեն տրամադրում։ Արդյունքում իրենք են ստիպված ձեռք բերում անհրաժեշտ համազգեստը և ուղարկում իրենց զավակներին։ Ստացված ահազանգի պարզաբանման համար Արմուլ Լատվականը դիմել էր Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարություն պարզելու, թե ինչու է նման իրավիճակ ստեղծվել և ինչու մինչ օրս զինվորներին ձմեռային համազգեստներ չեն տրամադրել։ Սակայն մեր հարցադրման ի պատասխան նախարարությունից հայտնեցին, որ նշված տեղեկությունները տրամադրելու համար լրացուցիչ ուսումնասիրության անհրաժեշտություն կա։ Այսպիսով, մինչ պաշտպանության նախարարությունը կփորձեն ուսումնասիրել խնդիրը, զինվորները կշարունակեն ծրտաշուշ ձմռանը մրցելով սահմանը պահել, իսկ ծնողները կփորձեն համազգեստ ուղարկել։